Տարին մեկ անգամ որքան եւում ուզում ես կարող ես ջրով ցողել, չեն վիրավորվի, չեն ջղայնանա։ Փոխարենը պիտի զգուշանաս, ջրաշիթերը քեզ էլ կգտնեն։ Վանքեցի Բորիսը սիրում է Վարդավառը։ Վանք գյուղից բարձրանում է Բարձունքում թառած Գանձասար, որտեղ կիրակի օրերին հյուրերի պակաս չի լինում, հատկապես Վարդավառի օրը։ Քիչը ուխտացում եկա։ 7-8 տարեկան ուխտացում եկա Վարդավառյալեսնա։ Ինում ամենակ, ինում հանգերավ, ինում ծնողներավ։ Դե սոր ախպորսն է դեմ եկա։ Դե ճամուն գլուխջու է ճիրան գլիտու։ Տուվարը դե շոր է ճիրալող։ Ահա տուվաչ, պանց նրավա տուվաչ։ Հայ առաքելական եկեղեցու 5 տաղավար տոներից է Վարդավառը, նշվում է Սուրբ Զադիկից 98 օր հետո, հունիսի 28-ից օգոստոսի 1-ն ընկա ժամանակահատվածում։ Օրվա խորհուրդը տարբեր է մարդկանց համար, կախված տարիքից, հասունությունից ու հավատքը սրտում պահելու աստիճանից։ Գանձասարում մատուցված Սուրբ Պատարագին մասնակցող հավատավոր քրիստոնյաների թիվը մեծ է։ Ծնողները նույնիսկ 1 տարեկանը չլրացած մանուկների են բերում պատարագի։ Ես հավատավոր քրիստոնյա հայ եմ։ Այսպես է ներկայանում մեր զրուցակիցը եւ նշում, որ Քրիստոսի պայծառակերպության օրը այնքան է կարեւոր իր համար, որ ջանում է ամեն տարի Հայաստանի Հանրապետությունից գալ Գանձասար, մեղքերին թողություն խնդրելու եւ մի փոքր մաս մաքրելու իր հոգում, Տիրոջ լույսն ու զորությունը ընդունելու համար։ Այսօր բա տաղավար տոնը ավելի մոտեցնում է, հաճելի տոնը այն պահով, որ Աստված մեր Տեր Քրիստոս Հիսուս ցույց տվեց 2000 տարի առաջ իր աշակերտներին ցույց տվեց, որ ինքը Աստված է, և պայծառակերպվեց առաքյալների առաջ, ու այդ պայծառակերպության ընթացում մի տեղ, որտեղ Աստված է, այնտեղ անուշահոտությունից բացի ուրիշ բուրմունք չի լինի։ Այդ անուշահոտությունը մեր հայ առաքելական եկեղեցու մեր ժողովրդի ավանդությամբ Վարդի հոտի հետ համեմատեցին։ Օրը հատկանշական է մի քանի պատճառով. Գանձասարի ամբրակուր վանքի օծման արարողությունը ևս կատարվել է Վարդավառի տոնին 1240 թվականին, իսկ այսօր բարերար Արամ Ֆրանկյանը եկեղեցուն է նվիրաբերել զանգ, որը օծվել է և փոխարինել արդեն տասնյակ տարիներ խաղաղ այգաբացներ ավետող զանգերին։ Նոր զանգը, հուսով են, կհաստատի խաղաղության ողանջները։ Արցախի հոգևոր առաջնորդ Պարտքև արքեպիսկոպոս Մարտիրոսյան անձամբ է Վարդայուղ ցանում ներկաների վրա, այսպիսով ազդարելով տոնի լիարժեք մեկնարկը։ Ինչպես նշում է սրբազան հայրը, լինում են դեպքեր, երբ երեխաների նետած շիթերը իրեն էլ են բաժին հասնում։ Քրիստոսի պայծառակերպման օրն է, ինքը լուսավորվեց, Աստվածային լույսը ցույց տվեց, որպեսզի գնա և վերջնական կերպ շարունակի իր փրկական առաքելությունը մեր բոլորիս փրկության համար։ Գիտեք, մենք տարեց տարի նկատում ենք մեր ժողովրդի հավատքի խորացումը, ավելի բանիմաց լինելը, ոմանք արդեն աստվածաբան են դարել, նույնիսկ զրուցելն է դժվար լինում, ինչը ուրախալի է մեզ համար։ Սա էլ մեր բշտիկն է, որի մեջ Վարդի յուղ է, որով մենք միշտ այսպես օրտնում ենք Վարդավառի տոնը մեր ժողովրդին, ձեզ էլ օրհնենք, այսօր թող խորհուրդ լինի մեր ամբողջ Արցախի ժողովրդի Վարդավառը, շնորհավորենք եւ բոլորին մաղթենք հոգու փրկություն, մեր աշխարհին խաղաղություն, անսասանություն, մեր ազգին էլ սեր, համերաշխություն եւ իմաստություն։ Այս լուսավոր ու ջերմ օրիորդը աչքի էր ընկնում իմ պարզությամբ ու մարդասիրությամբ, Զարուհի Հայրապետյանն է։ Թվում է ազգանունը ամեն ինչ պիտի ասեր, բայց անակնկալի չգալ չստացվեց, մեծ բարերար լուսահոգի Լևոն Հայրապետյանի դուստրն է։ Զարուհին իր հայրիկի գործը շարունակողն է, խոստանում է, իր անունը շատ շուտով լսելի կլինի, կիրագործի կիսատ մնացած ծրագրերը, հայրիկին տված վերջին խոստումն է։ Առաջին անգամ եմ այստեղ մասնակցում Վարդավառին, չնայած փոքր ժամանակ շատ է եղել, ուղղակի այնքան վաղուց էր, որ արդեն չեմ հիշում։ Մանավանդ հայրիկի, ես ուղղակի շատ հպարտությամբ եմ գալիս Գանձասար, հայրիկիս կորուստը բոլորիս համար է շատ ծանր, և դա այդ ցավը երբեք չի անցնի ոչ մեկիս մոտ, բայց հպարտությունը չեք պատկերացնի, այնքան շատ է, որ ամեն անգամ այս գյուղ մտնելով ես զգում եմ իմ հայրիկի ներկայությունը իմ կողքին։ Բնականաբար նա այնպիսի ժառանգություն է թողել իր անունը, և այդպես չի կարելի թողնել, ես անպայման պետք է շարունակեմ իր բարի գործերը, որովհետև դա իր վերջի ցանկությունն է եղել, որը նա ինձ ասել է, և ես դա անպայման սիրով կանեմ, որովհետև իրականում ես շատ եմ սիրում իմ հայրենիքը և իմ ժողովրդին։
Քանի դեռ օրը իր լիարժե կարտոնությունների մեջ է, մնում է շտապել, որ վանքիցի փոքրիկների ջրաշիթերը նաև մեզ բաժին չհասնեն։ Մարիամ Սարգսյան, Հայկ Բաբայան, օրկիրակի։